Իսպանական այլպես բարբերական ուշագրավ լուր է հրապարակել անակնկալ արտահոսք, բես թայմս կետրուն գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իսպանական բարբերականին տված հարցազրույցում կրկին ադրբեջանական հայտնի թեզնը հնչեցրել, նշելով, որ իբր Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն ավարտված է և Ղարաբաղի կարգավիճակի շուրջ քննարկումներին վերադարձ չկա։ Ադրբեջանի դիրքորոշումը բաց է և պարզ, մենք խաղաղություն ենք ցանկանում, մենք պատերազմ չենք ուզում, մենք հաղթել ենք պատերազմը և այդ իրականության հետ պետք է հաշվի նստել։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված է Ղարաբաղի կարգավիճակի կամ դրա նման որևէ բանի շուրջ քննարկումների վերադարձ չկա, ասել է Ալիևը։ Նա հայտարարել է, որ Ադրբեջանը ռազմաքաղաքական ճանապարհով լուծել է հակամարտությունը, նշելով, որ ներկայում Արցախում ռուս խաղաղապահներ են տեղակայված և իրավիճակն ավելի կայուն է, քան հայ-ադրբեջանական սահմանին։ Ի դեպ, Ադրբեջանի նախագահը, որը պարբերաբար հանդես է գալիս հայ ժողովրդի հասցեին թշնամական հայտարարություններով, ասել է, որ իբր Հայաստանը պետք է զերծմնա ցանկացած թշնամական գործողություններից ու տարածքային պահանջներից, աշխատելով խաղաղության պայմանագրի վրա։ Մենք հարևաններ ենք, մեզնից ոչ մեկն այլ մոլորակ չի թռչելու։ Մենք պետք է սովորենք ապրել կողք կողքի և աստիճանաբար հիմք ստեղծենք հարաբերությունների կարգավորման համար։ Մենք բաց հայտարարել ենք, որ պատրաստ ենք դրան, սակայն դեռ դրական ազդակներ չենք ստացել, ասել է Ալիևը։